Բարև բոլորին, հայեր ջան, սենսացիոն լուր եմ բերել, որը կօգնի շատ շատերիդ մոտակա ժամանակներս հարստանաք, քանի դեռ աշխատում է այս մեթոդը։ Ձեր էկրաններին Dash coin-ն է, ինձ թվում է շատերը ծանոթ են այս coin-ին, ցավոք սրտի, ովքեր էլ որ ծանոթ չեն, շատ ուրախ եմ իրանց համար, բայց հիմա մի բան եմ պատմում այս coin-ի մասին։ Հիմա բացել եմ 15 րոպեանոց գրաֆիկը ու ես ձեզ բան եմ ցույց տալի, որը դուք մտածեք, կհասկանաք, որ դա այդպես է ու լոգիկա կա իմ ասածների մեջ։ Մենակ Հայաստանում երեկոյան ժամերին այնքան Dash coin է գրվում, չասեմ ինչի համար է գրվում, նու ասենք ուղևորատոմս են առնում դեպի Հավայան կղզիներ, որ այս coin-ի գինը մի քանի տոկոսով բարձրանում է երեկոյան ժամերին։ Մոտավորապես ժամը 9-ի կողմերը թռնում է վերև այս coin-ը, առավոտյան ժամերին սկսում է իջնել։ Եկեք գրաֆիկի վրա նայենք այդ ամենը այդպես է թե չէ։ Երեկոյան ժամը 11-ի կողմերը սկսել է վերև գնալ գրաֆիկը և մոտավորապես 2% պրոֆիտ է տվել։ Մեկ այլ օրինակ, հենց կողքը։ Երեկոյան ժամը 9:30-ից սկսել է վերև գնալ մինչև առավոտյան ժամը 7-ը։ Մեկ այլ տարբերակ։ Երեկոյան ժամը 8:30, 9, ժամը 9-ից գրաֆիկը սկսում է վերև բարձրանալ։ Ժողովուրդ, նայում եմ 90% դեպքերում երեկոյան ժամը 9-ից 10-ից հետո Dash coin-ը սկսում է բարձրանալ վերև։ Այդ ինֆորմացիան մենակ trade անելով կարող եք շատ լավ գումարներ աշխատել։ Ինձ էլ որպես շնորհակալություն լայք դրեք այս վիդեոյին և բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։